եթե իրոք լուրջ լսողներ, ռադիոյի կայքում, նաև YouTube-ում մեզ հետևողներ, ովքեր տեսնում են, գիտեն, որ մենք դիմակներով ենք, ովքեր չեն տեսնում, հորդորում եմ, որ պահպանեն սոցիալական հեռավորություն, լինեն առողջ։ Իսկ թե ինչ մասնագիտություն եք դուք ներկայացնելու, նախ լսենք իմ ցուցակը Իզաբելա Գրիգորյանին։ Չափազանց հետաքրքիր եւ յյուրահատուկ է գրականագիտի մասնագիտությունը, որը տալիս է գրականության անձայացիր աշխարհի հետ շփվելու մի հիանալի հնարավորություն։ Գրականության հետ շփում ունեցող մարդիկ միշտեր տարբերվում են իրենց ներաշխարհով եւ գեղագիտական դաստիարակությամբ։ Գրականագետ՝ իր գիտական հոդվածներով եւ մենագրություններով արտացոլում է գրականությունը, հմուտ դիտարկումներով, բառ օրինակներով, յութեղասելիկով իր վերաբերմունքը ցույց տալիս տվյալ հեղինակի ու նրա ստեղծագործության վերաբերյալ։ Լավ գրականագետը պետք է ունենա գեղագիտական ճաշակ մտածողություն եւ վերլուծություն լինի քիրտ եւ բազմակողմանի զարգացած ստեղծի իր ուրույն ճոճը մշակե գեղալվեստական արժեքների գնահատման ընթունելի եւ բարձր չափանիշներ ունենա ստեղծագործությունն նկալելու վերլուծելու եւ գնահատելու կարողություն գեղեցիկ ինքնակալում հարուստ բառապաշար ճկուն մտք առողջ դատողություն հայաստանի հարաբեդության գիտությունների ազգային ակադեմիայի մանուկ աբեգյանի ավանգարդական ինստիտուտը խոշոր գիտահետազոտական կենտրոն է որն իր գործունեությամբ տարիների ընթացքում կերտել է նշանակալի գիտ եւ Ուրի ներկայումս ինստիտուտի տնօրենն է բանասիրական գիտությունների դոկտոր Հայ Միչնադարյան քաղաքանության հիանալի դիտակ, բազմաթիվ ներագրությունների եւ գիտական հոդվածների հեղինակ գրականագետ Վարդան Դևրիկյանը։ Դե դուք արդեն կը ճանաչեցիք ով եմ ես, իմ հյուրը, չկրկնեմ իմ ցոռս ընկերոջը, միայն ասեմ բանասիրական գիտությունների դոկտոր Վարդան Դևրիկյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ նեվրիկյան։ Այո, ես հիշում եմ, ասենք դե տարիքն առած մարդ թեմ ինչ որ առումով, որ ես չեի ասի, հա, որ մի 30 հա. տարի առաջ, լավ, 25-30, <hık> հա, մենք ունեինք շատ անվանի գրականագետներ։ Եվ հիմա կարծես այդ անունները չկան։ Ինչն է պատճառը, որ այս համացանցի դարում որ բոլորը ասեն անցել են, են սոցիալական ցանցերին սկսել են քիչ քարթալ գրականություն եւ գրականագետներն էլ այդքան չգիտեմ չեն երևում որտեւ ասենք ամսագրերել այդ հասկայական տպականակով դպ, ինչպես կարուններ եւ այլն չկան գույց է սաի պատճառը բայց կարծես գրականագետների պակաս կամ այդ գրականագետները իրենց արածը չեն գովազդում այսպես խոսենք կամel, ասենք մենք չենք տեսնում, բայց այստեղ մի այսպես թյուրիմացություն էl կա հասարակության մեջ, որ քաղաքանագիտությունը բոլորը կապում են գրական հնադատության հետ, ասենք մտածում են, որ բոլոր քաղաքագետները կարծես պիտի գրական հնադատ լինեն, քննադատությամբ անձգան եւ կարծես թե որ առաջվապես շատ ղրկեր այսպես չեն լույս տեսնում, քաղաքանություն առաջվապես չի գովածվում, քաղաքագետներն էլ կարծես չեն ելևում այսպես կարծում եմ որ մենք գրականագետների քալիք ունենք եւ ես հաղորդում եմ որ ուզում եմ որ մենք ինչ-որտեղ գողացնենք այդ մասնագիտությունը համաձայն եք ինձ հետ թե ես ճանուում եմ Գիտեք, որ անկեղծ ասեմ, ոչ համաձայնեմ, ոչ էլ համաձայն չեմ, եւ փորձեմ իմ դիտարկումները ներկայացնել ձեր երկու հարցադրումների հետ կապված։ Առաջին, որ ասենք, նախկինում ավելի նշանակալից գրականագետներ են ունեցել, այդ անկալումը ինչի՞ հետ է պայմանավորված։ Ընդհանրապես պետք է ասել, որ յուրաքանչյուր սերնդի ཐվում է, որ նախորդ սերնդը ավելի մեծ է եղել, ավելի բարձր է եղել։ Օրինակ, մեր նախորդ սերնդին էլ, մեր սիրելի աշտերի դասախոսները ասենք, ասում են, թե Մանուկ Աբեղյանի կողքը menk ովենք նույն ձև այսօր մենք ենք ասում որ մեր դասախոսների կողքը մենք ովենք եւ այստեղ կա երկրորդ նաեւ գործընթացը գրական գիտությունը միայն գրականագիտությունը չէ գնալով նեղ մասնագիտանում է տրվում այսինքն եթե Մանուկ Աբեղյանը գրեց ամբողջական հայ գրականության պատմություն ապա դրանից հետո տարբեր դա, գրականագետներ առանձին հեղինակներ են գրել հետո կայլասել է ստրովման ընթացքը বেরում է որ առանձին ստեղծագործությունը վերլուծվում անկան որևէ ստեղծագործան այսինքն լուքը բարակապակցություն այսպես էս ընթացքն է գնում եւ բոլոր տեղերում էթեպես հասը պատճառներից մեկն է որ թվում է թե մեծ ավարտուն ամբողջական գիտնականներ էլ թվում նաեւ քաղաքագետներ չկան հաջորդը որ նեղ մասնագիտացումն է եւ գիտության աստիճանաբար այդ ընթանուր նախին հասարակական դերի նվազումն է եւ էլի սա բոլոր տեղերում է բերեմ բնորոշ մի օրինակ երկու տարի առաջ տնտեսագիտության գծով նոբելյան մրցանակով ստացել էր ուրեմն այն բանկը որ ցալիս է դա Նոբելյան մրցանակի գումարը, այդ բանկի տնօրենը ասում է, որ ով ստացել է Նոբելյան մրցանակը, նա макроտնտեսցիան մասնագետ է եւ ասում է, ես էլ եմ макроտնտեսցիան մասնագետ, բայց ասում է, մրցանակի առիթով նրա անունը լսեցի էլ իսկ ասենք աշխարհի, համաշխարհային տնտեսության, ասենք հայեր կային տնտեսագիտության, բանահա, սա է պատճառը, իսկ միանգամայն բնորոշ է։ Երկրորդ պատճառը գիտեք ինչն է, որ ասենք, ասում ենք, այսօր մեծ գրականագետներ չկան կամ անգամ գրողների դեպքում, որովհետեւ եթե անկեղծ լինենք, գրականության դերը ամեն դեպքում գնալով նվազել է մեր կյանքում եւ հետեւաբար, քանի որ մի բանի դերը նվազում է, դրա լավագույն մասնագետն էլ արդեն այդքան նշանակալից չի համարվում։ Այնպես որ ես ցտահեմ, որ մեր գրականագիտությունը որևէ վայրից քչի, ապրել პარզապես հետազոտության Ի դեպի ավելի ներ մասնագիտական են դարձել եւ հատկապես այսօրվա մեր հասարակայնացած, հանրայնացած կյանքում նույնիսկ նշանավոր բառը հարաբերական կարող է թվալ, որովհետեւ ինչպես երբեմն կարող է լինել որևէ գրող, որը որև որ ավելի թույլ է եւ ժամանակի քննադատությունը չդիմանա, բայց իրապրած ժամանակում ավելի նշանավոր լինի, այնպես էլ այսօր ավելի պոպուլյար, ասենք, գաղափարներով որևէ մեկը կարող է թվալ բավականին ընդգրկուն քրականագետ է կամ գիտնական է, հատկապես հասարակագիտական ոլորտում, բայց խորքային առումով նա բավականին զիջի այն գիտնականներին ովքեն ըստաց ինքնին հետազոտություններ են անում եւ ձեր հարցադրման երկրորդ մասը որ կապված է ինչ ենք հասկանում են քաղաքագիտացելու դա պետք է ասել որ իրար սեক্টরեն միահյուսված են քաղաքագիտության մասն է ասում գրախննադատությունը սակայն իշտ տարբերություն կա քաղաքագիտության եւ գրախննադատության միջեւ գրախննադատները զբաղվում են քաղաքան ընթացիկ ընթացքով այսինքն այս գրական դատը զբաղվում է ժամանակակից քաղաքանական խնդիրներով իսկ քաղաքանագետը ավելի լայն առումով ասենք նախագահային շրջանից սկսած բանավեճությամբ քաղաքանական պատմության խնդիրներով եւ այստեղ անընդհատ այս հարցը առաջանում է որ ընդհանրիկ քաղաքանություն եւ դասական քաղաքանական հարաբերակցության եւ ըստ այդմ նրանց վերլուծության խնդիրը նույնն է կա պատմագիտության մեջ ասենք կամ պատմաբաններ եւ քաղաքագետներ Պատմաները զբաղվում են արդեն եղած պատմությամբ, իսկ ընթացիկ, ուրեմն չէ որ այսօրվա մեր կյանքը, դա հիմնականում բոլոր երկրներում է քաղաքական процеս է ընթացիկ կյանքը, եւ ընթացիկ այս կյանքով զբաղվում են քաղաքագետները, պատահական չէ, օրինակ նույն պատմագիտության մեջ, որ անմիջականորեն տվյալ տարիների պատմությունը, դա ոնց որ դերևս պատմություն չի համարվում, որովհետեւ դա պետք է ժամանակ անցնի, հետաձ հայացքն ետվի իմաստավորելու համար, նույն գրականությունն է, բայց ամեն դեպքում գրած քննադատությունը կարևորագույնը ուրեմն գրականագիտական եւ ընդհանրապես հասարակական երևույթ է եւ ժամանակներին եղել պատմության մեջ թե հայ իրականության թե ռուս եւ թե համաշխարային գրականության եղություն գրակ տվել գրականության, այսինքնավորիշակի գաղափարներ, գեղարվեստական ճափանիշների առաջ քաշել, որոնցով առաջնորդվել են գրողները։ Դրա դասական օրինակը Ռուսաստաններ, որտեղ ասենք Դապրալիուբ վ Բելինսկին, համապատասխան գաղափարները հասարակական առաջային քաշում, ապա դա արտացոլվում էր քաղաքանության մեջ։ Եթե ցանկալի մի բան ասեմ, հա, ես ուղղակի ես մտածում եմ, ես համաձայն եմ, որ գիտությունները միสัก պարփակվում են ինչ որ տեր իրար մեջ, բայց ես շատ կուզեի, որ քաղաքագետները, որ այսօր շատ պահանջ կա, ասենք, souvereցնեին, ճաշակ զարգացնեին, ինչ առումով որ հնա հատկապես այսօր դա շատ է կարևոր, որովհետև այս սոս ցանցերը, չէ, այդ ճաշակի Այայ. ճաշակի կազմակերպիչ են ինչ որ հառնում, որովհետև բոլորը դառնում են գրող, ովինչ ասես գրում է եւ ասենք այն երեխաները, պատանիները, որ մտնում են այդտեղ, ասենք հաճախ են տարբերում, ո՞րն է գրականությունը, ո՞րն է ուղագի, ասենք խզբզոցը, եւ այս առումով ասենք շատ մաչելի արժեր բացատրվել։ Ինչու է, ասենք Թումանյանը հանճար է։ Նայev իր քարիակները ինչու են հանճարեղ, կամ Չարենցի, Մարտանեսիլը ինչու է հանճարեղ գործ, օրինակ, կամ Վանտերյան եւ այլն։ Ես նայev դա բացատրվել մաչելի եւ մարդիկ ընկալեին տարբեր էին, էին որն է արվեստ, որը ոչ, չէ։ Ես դա, դա դժվար է բացատրել, ես հասկանում եմ բարերը, բայց հենց գրականագիտությունը կարծում եմ այսօր այդ դերը պիտի խաղա, որ չի անում որ նաև չգիտեմ համացանցում դրվի զուտ ճաշակի զարգացման որն է լավ գրականությունը որը ո՞վ է։ Ինչու է սա լավ, ինչու է սա վատ։ Օրինակի համար եմ ասում։ Համաձայն չեք իմ հետ։ Այո, համաձայն եմ եւ ասեմ ձեզ, այսպես էլի մի խոսք կա, որ ասում եմ, ե հերաշտական արվեստի զարգացման համար ոչ թե լավ երաշխտներ են պետք, այլ լավ երաշխտություն անկալողներ, այսինքն երաշխտություն անկալողը եթե լինում է, դա արդեն համապատասխան ճափանիշներ է ձևավորում, որ ցույց կատարում է, չի կարող անցնել ինչով ավելի գրականության մեջ որքան ընթերցողը լավ լինի, պատրաստված լինի, է, ա, այնքան է գրականությունն ավել ավելի ճարծ է կլինի, ինչքան ընթերցողը ավելի մտ բնածների, չգիտեմ, ինչ տարբեր գրքերի տրվի, բնականաբար գրականությունն ավելի որշակյորեն դրանց արտահայտությունը կդառնա։ Եվ պետք է էստեղի ինչ ասել, որ գրականությունը ունի ուրախացություն, ունի, ճիշտ է, յուս արվեստներն է որոշ çapով ունեն, բայց գրականությունը առավելեւս որ ինքը çap բոլի մեծություն չի որը պիսի ասենք լավ է ուժեղ է թույլ է դա է ինչպես ասում են մի զգալի մասով ճաշակի հարց է եւ ահա ամեն դեպքում գրակնդատությունը պետք է այդ սկզբունքները մշակի դա ասենք 20-30 տարի առաջ, առաջ ավելիեշտ էր կամ այն դասական դա խորթային շրջանն որովհետեւ թե գրողների շրջանը այդքան մեծ չէր եւ թե գրակնդատությունը ավելի ազդու դեր ուներ իսկ հիմա այս համատարած ֆեյսբուքյան Այդ tantalum-ն այս յարհատկությունը կար, որ նույնիսկ հիմա էլ չէ գիրկ տպելը ավելի դժվար շատ է։ Շատերն ասում են մենք գիրկ չենք ուսում տպենք, իբր արհամարում են գիրկը, որ մենք մեր կայքում դնում ենք։ Միս գիրկը ամեն դեպքում ես գլավլիտային գաղափարական արումով չեմ ասում, այդպեսի բան է, այսօր գոյություն չունի։ Գիրկը ամեն դեպքում որոշակի չափանիշներ է անցնում եւ ինչ որ մի չափանիշինն է գիրկը դառնում, իսկ կայքում որ չկան ենք։ Չի տան, հա, ամեն դեպքում դա աշխատանք է։ Գիրկը է տպելը, իսկը կայքում Իմեջ իհարկե դժվար անցալի է եւ գրակ քննադատի խոսքը ավելի շատ ելի պետք է հա, հարաբերվի ա, ավելի ինտելեկտուալ ընթերցողի կամ անգամ որոշակի կրթվածություն, որոշակի ճափանիշ ունեցող գրողի հետ, որովհետեւ այնինչ որ մեր ստեղծագործողների շրջանակը ճիշտ ելի մենք շատ լավ գրողներ ունենք, որոնք ներդաշնակշարունակում են մեր գրականությունը թե հարցակում, թե ճափածում, թե դրամատուրգիային, բայց որպես համատարած երևույթ պետք է ասել, որ այդ անտոնո ստեղծագործական մակարդակն է անկել եւ այս պայմաններում անշուշտ գրակնդատությունը կարեւոր դեր ունի եւ անկախ նրանից այդ գրակնդատությունը ինչ հասարակական ներազդեցություն ունի նա ի, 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 իր вороշակի ազդեցությունը թողնում է։ ենք մենք գլոգների միցան այդ համատեղ քննադատության պլենումներ են կազմակերպում, քննարկումներ եւ դա բուրը ասենք քննարկումներ գնում են գլոգների հետ եւ սա ավելի вороշակի եթե ճափանիշները բավարարող գրողների, որոնք գրողներն ունիան anthamել են, որոշակի դիրք ունեն եւ այստեղ գրական նdatatablesությունը իր դրական դերը խաղում է եւ այս համավարակի առաջ, ելի մենք պլանավորել ենք մի մի գրողների մի հավաքենք անում այնուհետեւ մեր ինստիտուտում եւ մեր ինստիտուտում մի նախա հավաք արեցինք այսօր վարտի գրականության հիմնախնդիրների հետ կապված պետք է լիները ընդանուր հավաքը այս համավարակը խանգարեց հուսանք սեպտեմբեր-հոկտեմբերին կլինի եւ ելի գումեր քննարկումները կշարունակենք։ Ամեն դեպքում գրական դատությունը իր վճռորոշ դերը ունի, եւ ոչ թե Facebook-յան գրականության, այլ բուն գրականության, ղրքային գրականության գրական գրական մեջ։ Պարոն, քանի գնում է պարոն Դևրիկյան, այնքան, ասենք, այդ քարտական ծրագրերը դրոցական կարևորվում են։ Հենց այն, որ մենք խոսում ենք այդ ճաշակի ձևորման հարցում, ասենք ոչ ոչ մի ինչ ասեմ ոչ մի նախարարություն եւ այլն չի կարող են դերը խաղալ ինչ կրթությունը այսպես վերցնենք yeah, okay. այս ես առումով ասենք որ այսօր է դրված է դասագրքերը կա վեց չէ մեծ էսպես mm. վեց է գնում հանրային կնարկումներ են գնում այ դա իսկապես շատ կարևոր է որ շատ կարևոր է որ լուրջ գրականագետներն էլ մասնակցեն դրան թե ասենք երեխան որ タリーքում ինչ գրականություն կարթա ինչպես մատուցվի որ նա հասկանա ասենք չգիտեմ որ չարենցի կարթում հասկանա որ որն է այդ չարենցի լավագույն ստեղծագործը ունները որն են, որն է մեծությունը, Տեյրանինը որն է, այնպես միայն այսպես ընդհերցանություն չլինի, որտեղ դասագիրք է եւ նաեւ պիտի դասը մատուցվի, չէ, նույն թումանյանը, Իսահակյանը, այն այն մեծությունները, որ կարծես ովևէ տասկաց չկա, որ մեծություն են, չէ, հա, այս ամենը։ Այս գրականության ինստիտուտը ինչ որ մասնակցություն ունի այս բանավեճին կամ այդ դասագրքերի կազմանի, ինչ տեսակետներ ունի, ինչպիսին պիտի լինեն որ հերինակները պիտի լինեն եւ այլն եւ որ դասարաններում լինեն, մատուցվեն Ասեմ դա, դժբախտաբար մենք գրականության դասագրքերի կազմանը որը մասնակցություն չենք ունեցել, բայց բուրեն մասնակցություն ունեցել ենք դասագրքերի քննարկմանը։ Ես շատ քុស էի հակառակը լինել, որովհետև իմ նպատակը ինքնադրսեավորումը չի, ինչ որ քննադատական խոսք ասելը չի, իմ նպատակը լավ ճիշտ դասագրքեր ունենալն է։ Եվ ասենք վեճի հիմնականում ինչի շուրջ է գնացել, մենք մանկավարժ չենք, մենք մեթոդիստ չենք, մենք դասավանդման մեթոդիկա միգուցե լավ չգիտենք եւ հարցադրումը SRL որ գիտնակաների դրականագետները պետք է կազմեն դասընթացը իսկ արդեն բուն մանկավարժները մանկավարժության մեթոդիկայի մասնագետները այդ դասընթացը դնեն համապատասխան մանկավարժական ձևերի մեջ եւ քննարկումը գնացել է գլխավոր 3 մեխային առանցքային կետերը հետեւյալներն են առաջին որ դրականության դասագրքի փոխարեն խոսքը ավակ դրոցի մասին է պետք է լինի հայ դրականություն երկրորդը ինքնասամանյան դրականությունը ամբողջապես համ við որըսի դառնա հայ քաղաքացիություն եւ երրորդ քաղաքացիուն է որըսի ներկայացվի ըստ ժամանակակրական ընդհացքի իդեպ մինչեւ այս հաղորդումը որ ձեր հետ խոսում ենք թողնելով ասել միտքըս ֆայլատակեց պայծառածավ ես չեմ մտածել այդ բանը ինչպես չեն առաջարկել մինչեւ հիմա այդ թվում նաեւ ես որ կա նաեւ կարող է այսպիսի փողզիջումային տարբերակ լինել այն փաստարկը որ ամեն դեպքում դպրոցականը պետք է արտասամանյան քաղաքացիություն Չնե եւ ասում են նաեւ արտասամանյան քաղաքացիության համար ն, ն, նոր առկա հնարավոր չի ժամերը չեն հերիքում որը պիսի լղոզվածություն չլինի ողնել վասել խարքանաչի չդառնա քաղաքացիական դասագիրքը բոլոր այն ժամերը որոնք հատկացված էին Արտասամանյան գրականության հեղինակներին այդքան ժամը համ við կամ որոշ ինչքան ժամ է հատկացվում, որն արտասամանյան գրականությունը ճիշտաբանեսի բռնվում ասել, բայց ամեն դեպքում դա կտրվի գրականության ընդհանուր դասընթացից, նա դառնա դա առանձին արտասամանյան գրականություն կոմպակտ ծևով եւ առանձին լինի հայ գրականություն։ Այս դեպքում ամեն ինչ ԿԳՆ-ի իր տեղը եւ էլի կմնա մեթոդիկայի առումով որոշել սրանք զուգահեռեն իրար անցնելու, ինչպես է լինելու ամեն դեպքում քննարկման առարկա որ ավակ դրոցի 3 դասանելու 10 11 12 հայ գրականությունը հավասարապես պետք է դասավանդվի ցկիքի դարտասամանյան գրականությունը ընդհանուր աշխարհի հայ ASCII ընդհանուր զարգացման համար պետք է իմ ասած տարբերակով թող կտրված ժամերով դառնա առանձին դասընթաց։ Երկրորդ մտահոգությունը ի՞նչ է, որ գրականությունը դա վերլուծություն չի, այսինքն գրակ, գրական գրականագիտությունը միայն վերլուծություն չի, այսինքն դա միայն գեղարվեստական ստեղծագործության վերլուծություն չի, հատկապես դպրոցական առը Ինչպես որ դպրոցի խնդիրը միայն գիտելիք տալը չի, այլև դասիրակություն, ողջակի բարոյական արժեքներ քաղաքացի պատրաստել, այնպես էլ դպրոցում քաղաքանության նպատակը պետք է լինի այթայ եւս այդ էլ քաղաքանակ գիտության վերլուծության, որbizի մարդը կապվի իր հայրենիքի ինստիտուտի իր հայրենիքա։ Այսինքն այս սկզբունքով գործեր են տրվում նայեր։ Այո, այս սկզբունքով։ Դի ամբողջ այդ հասական քաղաքանություն ինքն այդ ձևով է գրվել էլի եւ բնականաբար դա պետք է արտածոլվի նաեւ հարցադրումների միջ, ահա Ա եսպես երեսում եմ ասել եթե ժամանակակից գրողներին որ վեճեր էլի առաջացել եթե ընդ գրկում են ուրեմն գործերը ընտրելիս էլ այդ սկզբունքը պահպանեն որտեղ ես գիտեի որ հեղինակներ կան որ իրենք ասում էին եթե մեզ ասեին մենք ուրիշ գործ կտայինք չէ էսել կա այո դա է որը պարադոքսալներ որ անգամ այն հեղինակները ովքեր ներառվել են նրանք էլ է քտնում են որ ճիշտ մտածում չի եղած ես ասած որ այլ ստեղծագործություն պետք է լիներ եւ դպրոց ո՞նց մենք չպետքա միայն ինքնին գեալվեստականության սկզբունքով առաջնորդվենք դա արդեն ուսանողը ավելի հասուն մարդ է ես չեմ կարող ասեմ ասենք մի որևէի գործ, գործ ինչքան էլ իմը բռնային հակառակ լինի կարող են պատկերացումները հնացած են ես ասեմ սա հակաբորեական է կամ ինչի՞ բայց ամեն դեպքում ես չեմ կարող ասեմ այսպիսի բան չի տպվել որովհետև դա ավելի սարսափելի երևույթ է եւ վաղը կարող է բերի այն բանին որ լավ գործնել չտպվի parzapas մեր ասացենա որ դա կան գործեր որոնք դրոցում չպետքի դասավանդվեն որովհետև դպր եթե մի բանկ արթում է եւ դրա վերաբերյալ համապատասխան վերաբերմունք դասագրքում արտահայտված չի նա մեջ ֆիքսվում է տպավորվում է որ ուրեմն այս բանը կարելի է անել եւ այսօրվա մի շարք ստեղծագործություններ ինչի նայev այսօրվա նայev արտասամանյան քաղաքացիականություն որը ստեղծագործություններ այդպիսի գայթակղության քար կարող են դառնալ եւ պատանին կարթալով կը մտածի դեսի ասում է սա դրոցում քարթացեք ուրեմն դա կարելի է հիշում եք ժամանակին հերոստատեսություն այդպիսի ներազդող ուժերը օրտանշիր ջանը։ Կամ նրա վերջում ասում են, թե եթե հerstածած կամ ցույց ասում եթե 텔եվիզիով ասել են, ուրեմն կարող կարելի է կամ կարել այսպես է։ Նույնը հիմա հոկեբանները դիպրոցական դասագիրքն է։ Հետևաբար դիպրոցական դասագիրքում չի կարելի առանց բան մերժելու, առանց քննադատելու մաթոցել մինյուտ, որը մեր հասարակական ընկալման մեջ դա սխալ է, դա ե, ինչ որտեղ խեղաթյուրում է պատանու մտածողությունը, թող հետո ինքը մեծանա, մեծանա ինչ ուզում է, կարթա, ծովա աշխարում եթե 3-ից մեկը ասացիք մյուսները որոնք էին որ ասի երեք ուղությամբ է դուք ցեր տեսակետը հայնել հա 3 հիմնական Ջայ այդ բան այո ասի երեք դասալանների համար 10 11 10 Չէ, չէ, սկզբում որ ասացիք այդ քննարկումներին դուք երեք հիմնական առաջարկ ունեիք, հա, կարծես Այո, երեք, ահա, դա ասեցի, որ առաջին, որ քաղաքացիական դասագիրքը դառնա հայ քաղաքացիություն, երկրորդ արտասահմանյանը հավ ինչպես կոմպրոմսային փոխզիջման տարբերակ ասի, թող այդքան ժամը կտրեն, դարձնեն առանձին առարկա, որպեսզի հստակ հայ քաղաքացիությունը լինի, եւ երրորդ, որ հայ քաղաքացիությունն է ժամանակագրական Antaskov-ը ասкси, որովհետեւ գիտեք, գրականությունը դա մի վերացական բան չի, ամեն դեպքում գրականությունը կյանքի արտացոլումն է։ Ինչքանն էլ ասեն, դա հնացած ամբռնում է, դա այդպես չի, եւ գրականությունը ստուգաբանվում է պատմության մեջ։ Իսպիսին մեր ժողովրդի պատմությունն է աղել, այնպիսին էլ մեր ժողովրդի գրականությունն է աղել։ Այլ լիներ մեր ժողովրդի պատմությունը, այլ, այլ կլիներ նաեւ մեր ժողովրդի գրականությունը։ Հետևաբար, առանց ժամանակագրական ընթացքի չի անցալվում պատմությունը, եւ ինչն է, ուրեմն արտարոցը այս դասագրքերում որ միևնույն հեղինակը որ ժանային բաժանում են արել պատմավ աշկպոյան բանաստեղծություն միևնույն հեղինակը Թումանյանն ասենք երեք տարբեր տեղերում եւ ամբողջական Թումանյան չկա բայց չէ որ միևնույն այդ գաղափարը ապրում է այն բartzը տենչերի Թումանյան ինչքան շատ լինի ինքան լավ հա հա բայց ե տարբեր տեղերն է ամբողջություն չի դա տրողվածը չի կարող որևէ հեղինակ տրողված ներկայացվել եւ ոչ չէ որ բոլոր բանաստեղծություն ստուգաբան ստեղծագործություն է ստուգաբանվում են գրողի ընդհանուր քրական ստեղծագործության մեջ եւ գրողն է ստուգաբանվում իր ժամանակի մեջ։ Այդքան էի քան էլ համաձայն չեմ, ինչ առումով, որտեղ հիմա օրինակ Թումանյանի հաշունն ու կատուն, հեքիաթները, պատմվածները, ասենք կարող է 5-րդ, 6-րդ, 7-րդ դասալն հասկանալ լինել, բայց քարիակները չէ։ Դե գիտեք մենք հա խոսում ենք 10-12 երրորդ դասարանի համար ծած դասարաններում դա ահա ինչպես դուք էլ նշեցիք կամ նշում են ավելի շատ դա վելուցական չեն դա ընթերցանության նյութեր են բայց 10-ից 12-րդ դասանը դա արդեն վելուցականություն է իր մեջ ողնակում չէ ոնց որ ասենք ասում ենք հետաքրքրաշար ֆիզիկա հետաքրքրաշար քիմիա բայց նաև կան ինքնին քիմիայի օրենքները կան ռեակցիաները կան նույն ֆիզիկայի օրենքները կան այսինքն եթե ոչ թե մինչև ավาก դպրոց ամեն ինչ հետակրկնաշարժության, ընթերցանության 10-ից 12-րդ դասերում դա պետքa լինի համապատասխան վերլուծականության եւ գրականության դեպքում համապատասխան պատմականության եւ ժամանակագրական մեթոդի մեջ դրված հիմա ցանկ, ասենք, քաղաքական ինստիտուտին, որտեղ բարձի աշխատում են քաղաքագետներ հիմնականում, չէ՞, դեր չահշված են спасаรกող դասը։ Հա, այ այ քաղաքագետները, որ ավելի պրակտիկ նայեն, ինչով է զբաղում ինստիտուտը ասենք որն է ինստիտուտի դերը ինչ է անում։ Ամեն ինստիտուտը եւ ընդհանրապես դե՝ կարելի ասել, որ ներառում է քաղաքացիական հետ կապված բոլոր ուղությունները, որոնք են հայ քաղաքացիական պատմություն, քաղաքացիական ասենք դա բաժիններ կա։ Այո, համապատասխան բաժիններ, եթե karşվասկային ներկայացնենք, մենք ունենք հայ հին եւ միջնադարյան քաղաքացիական բաժին, նոր քաղաքացիական բաժին, որ դասական քաղաքացիությունն է ներգրկում եւ նորագույն քաղաքացիական, որը ընդհանրից գրականությունը, այսինքն, հետ եղերնյան շրջանից 20։ Նիմա նորագույն գրականության մեջ են Սեվակա Համոսահյանը, Շիրազը, Կապրիկյանը։ Իհարկե, հա, համանային հեղինակների, այս դեպքում էլ, այսօրվա ստեղծագործողները, ասենք որ ըստ էթե Արմեն Շեկոյան, Ժենրիկե Դոյան, ե <ETZ> հինաց <ցնայայայի> արդեն նրանք այլ դասականները նրանք են արդեն դասականներ այա եւ ամենա հիմնիկվա ստեղծագործը այն 60-70-ականների սերունդը որ համարվում էր նորարարություն քաղաքացիության մեջ հիմա արդեն իրանքելեն դասական եւ թողնելով ասել անգամ ոնց որ իրանց դեմ պայքար գնա քաղաքացիության նոր արտաճաձևերի քաղաքացիության նոր գաղափարների եւ մեր բնականաբար ինչ որ ասի նորագույն քաղաքացիական բազա այս բախվում է այդ վերջի հարյուրամյակի գրականության։ Պարզիկան Չարենցը կարելի ասել սահմանագիծ է հնի եւ նորի միջեւ, Թումանյանը, Իսահակյանը ամեն դեպքում դա հայ դասական գրականությանն է պատկանում։ Չարենցի մի կողմից, վերջեր մի կողմից սկիզբ է եւ ահա դրանից վեր է, որ իր մեջ արդեն էլի որոշակի տերյան հայ դասական գրականության մեջ է, նույնիսկ ֆիզիկական առումով էլ չէ, վաղճանվել է, էլի միջիվ 20 TV դրանից հետո ոնկա ճրջանի մասին ենք մենք խոսում, Տերյանը դրանից այս կողմը այդ կողմ մնում, եմ մնում, ներքև եմ մնում։ այնպես որ սա է, որ էլի մեջ իր մեջ 2-3 շրջանի է բաժանում եւ այդ նույն խնդիրը կա նաեւ պատմության դեպքում։ Օրինակ հայ ժողովրդի պատմության ակադեմիական վերջի հատորը ավարտում է Հայաստանի անկախության հրճակումը։ Այսինքն պատմությունը որպես պատմագիտություն, պատմությունը չի կանգնում, շարունակվում է, բայց պատմագիտությունը այս պայն ֆիքսում է այդ բանը՝ հետագայուն որոշակի ժամանակ կանցնի եւ ասենք այն կարվի։ Նույն ձևի մեր ակադեմիական վեց հատորյակը, որը ենք նոր գրում ենք հայ գրականության պատմության, որը սկսում է նախագրային շրջանից եւ հասնում է արդի գրականություն, դա ըստ էության 1990-ական թվականներին կավարտվի, դա βέρջի երկու հատորները 5-6-րդ, առաջի հատորը կդգրկի փաստեն ու միջև 50-ական թվականները եւ ըստ էության Սիլվա Կապուտիկյան Հովանես Շիրազ այդ շրջանով կավարտվի, իսկ Քուրքե Շահան Շահնուր, որից հետո կգա արդեն հաջորդող շրջանը 67-70 ականների եւ դա էլ ավարտելուց հետո մենք մտածել ենք որ 7-րդ հատորը կլինի ընդհանրիկ գրականություն ասելով Համուսահյանը 67-70-ական։ Այո, իհարկե, դេះը ճիշտ է, Սեվակն ասենք հայնական մեծ պատրաստմի շրջանից գրել է, բայց ամեն դեպքում դա ավելի 60 60-ական թվակների է, որի շարքում 70-ականների է շրջանն է եւ կգա ընդհանրիկ գրականությունը, ինչքան գրական նագիտությունը կամ տվյալ դեպքում գրակննադատությունը ինչքան ժամանակակից գրականության այդ գործունեի, այնքան դժվարանում է երկու պատճառով։ Նախ, ինչպես ասացինք, չէ, ասում են ամենամեծ դատավորը ժամանակն է, որովհետև ժամանակը ինքը որոշակի նշանակալի գրողին ոչ այնքան նշանակալի է դառնում, եւ երկրորդն էլ հոգեբանական գործոնն է, որ մեր ժամանակակիցներն են։ Օրինակ, եթե ես մի անգամ ասեմ, եթե ներսը շնորհալու, որ այստեղտա գործություն տպագրաչական արմով քննադատեմ ի՞նչ պիտի լինի ամենաշատը պիտի երազ գա չէ բայց այս օրվա հերքինակը հա նախ մարդկային օրեն դժվար է որովհետև եթե ես քաղաքանակ եմ նա գրողա բայց մենք ընկերներ ենք արդեն մարդկային գործոնը ինքը կարևոր դեր խաղում է երկրորդն էլ անկալելիությունը ամեն դեպքում այս ժամանակի խնդիր aha այսպիսի բաներ կան որ միշտ ինչպես ասենք պատմության եւ պատմագիտության այնպես էլ քաղաքնության եւ գրակննադատի այսինքն դեպքում մի որոշակի ժամանակահատված պետք է լինի բայց միաժամանակ գրական նադատը այն ոսկեխույզի որոնողիպես էս հսկայական ծովի մեջ պետք է որոնի գրականը ստեղծագործությունը այն գրողին հա ճիշտում ինչ որ магистратура аспіրանտուրա այս ճիշտ է հա քիսատ թողեցինք մեր ուստելեկան գրականության խնդիրներին այ հայ գրականության փուլերից բացի ինչպես ասացինք նաև առանձին բաժին կա եւ սփյուռքահայ գրականության բաժինը ճիշտ է ամբողջական գրական անուն չունեմ, մենք միասնության մեջ ենք էլ դիտարկում այն դեպիքը, որտեղ քիչ ժամանակը, իսկ ինստիտուտում ասենք աջապանել, բան Այո, իհարկե, մենք մեր աշքան մարդ ավարտեց բանասիրական магистратура ու ուզում է գրականագիտ դառնալ եւ էսպես ինստիտուտը կարող է օգնել այդ Հա, նախ ասեմ, որ մենք ելի ինտեգրված ենք բուհական կյանքի մեջ։ Մեր դրականակ գետներից մի մասը դասավանդում են բուհերում։ Երկրորդ, ասենք, մագիստրական աշխատանքների հիմա պարտադիր օրենքա որ դրվում է դասի որպես անդիմախոս դասի եւ մեր ինստիտուտի աշխատակիցները լինում են նաեւ համալսարանական մանկավարժականի մագիստրատուրայի անդիմախոսներ եւ վերջապես մենք ունենք ասպիրանտուրա եւ հայցորթակ կան է բաժինը որտեղ դիմում են հայցորդներ, այսինքն դիմեն թեմա ձևակերպում ապաշտանելու համար, նույնն էլ ասպիրանտուրայի այս դեպքում այլև դրանից բացի մենք ունենք մասնագիտական խորհուրդ, որտեղ ապաշտանություններ իրականացվում են հայ դասական գծով, նորագույն գրականության գծով եւ բանասության գծով։ Հողակալություն պարոն Դերզիկյան, իսկապես քաղաքանակետի մասնագիտությունը շատ է տարքիր է, որովհետև քաղաքանությունը ինքը ënքան խորն ու ընդգրկուն, ënքան անծայր մի օվկիանոս է, որ ես համոզված եմ, որ յուրաքանչյուրը ընդեղ կգտնի այդ արկղությունը։ Եթե մարդը իսկապես ուզում է դառնալ քաղաքանագետ, այդ աշխարհը նրան կտանի կտամի եւ եսպես եւ այդ իսկապես հاجելի աշխատանք կլինի սիրողի համար նաեւ Ամեն ինչից բա, բացի Ա, ես շնորհակալություն եմ հայտնում պարոն Դևրիկյանին, հիշեցնեմ, ես հիշեցնեմ, որ ինձ զրուցակիցը բանասիրական գիտությունների դոկտոր, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ակադեմիայի Մանուկ Աբրեյանի անվան քրականության ինստիտուտի նորեն Վարդան Դևրիկյանն է, կհանդիպենք։